որ չչափազանցնեմ, այսօր ես պիտի խոսեմ ամենակարևոր բանի մասին։ Հիշում եք, երբ մեր փրկիչը Հիսուս անապատում փորձվում էր, Սատանան նրան երկրպագության առաջարկություն էր անում։ Այն ինչ որ գիտեր, որովհետև նրա մեղքը սկսվեց նրանից, որ ինքը ուզեցավ, որ ինքն էլ երկրպագություն ընդունի։ Բայց երկրպագություն միայն Աստծուն է արժանի։ Եվ Հիսուսն այդպես էլ պատասխանեց, գրված է, միայն քո Տեր Աստծուն երկրպագես, և նրան, և միայն նրան պաշտես։ Ամեն։ Ուրեմն խոսելու եմ գողության, փառաբանության և երկրպագության մասին։ Ես գիտեմ, ես հասկանում եմ, երբ լսում ենք փառաբանություն, երկրպագություն, անմիջապես պատկերացնում ենք եկեղեցու կիրակնօրյա պաշտամունքը կամ երկչախում, նվագախում, հոգևոր համերգ, բայց փառաբանությունը և երկրպագությունը ավելին է սրանցից։ Հիմա կհարցնեք, իսկ սա ի՞նչ է։ Այո, սա մաս է փառաբանության, երկրպագության, բայց ամենը չի, ամբողջը չի։ Փառաբանությունը, երկրպագությունը միայն կիրակի օրվա համար չի։ Ուրեմն, այո, թե երկեցողությունը, թե նվագակցելը երկրպագության մաս է, բայց երկրպագությունն ավելի խորն է, այն ամենօրյա, ամեն ժամյա, ամեն վարկյանյա վարժանք է Աստծու կողմից հաստատված մարդկանց համար։ Եվ երկրպագություն, նորից կրկնեմ, փառաբանություն ասելով չենք հասկանում երկ կամ երաշտություն, հասկանում ենք սիրտ Աստծու առաջ խոնարհված, հասկանում ենք սիրտ Աստծուն բարձրացնող, Աստծուց գոհացող ու շնորհակալություն հայտնող, որովհետև փառաբանությունը և երկրպագությունը ոգևորում, ներշնչում է մեզ և փոխում է մեզ ներսից։ Դա պետք է մենք գիտակցենք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ։ Աստծուն փառաբանելը օգնում է մեզ հպվել երկնքին։ Իսկ հպվել երկնքին և չփոխվել անհնար է։ Ես հոգևոր բաներ եմ խոսում, զարմացած չնայեք ինձ։ Դուք ուզում եք ավետարանի ճշմարտությունները լսել։ Այո, երբ որ մենք սրտի խորքից փառք ենք տալիս Աստծուն, մենք հպվում ենք երկնքին, դու հավատում ես, որ քո փառքը հասնելու է Աստծուն։ Եթե չի հասնելու, ինչու ես ասում։ Իսկ եթե հասնում է Աստծուն, ուրեմն դու հպվում ես Աստծու գահին։ Բոլոր փառքերը, երկրպագությունները, փառաբանությունները, գողությունները, շնորհակալությունները բարձրանում է անմիջապես դեպի Աստծո գահ։ Եվ ամեն անգամ, երբ որ դու քո սրտի խորքից փառաբանություն ես բարձրացնում, դու կպնում ես Աստծո սրտին, կպնում ես Աստծո գահին։ Ալելույա։ Եվ փառաբանության և երկրպագության օգնությամբ մենք հայտնվում ենք հրեշտակների հետ նույն հարթության վրա, որովհետև փառաբանության միջոցով մենք մաս ենք կազմում, մասնակից ենք դառնում երկնքում տեղի ունեցող իրադարձություններին։ Լսում եք ինձ, խնդրեմ, ուշադիր լսեք, ես ասեցի ամենակարևոր բանի մասին, չեմ չափազանցնում։ Չկա մեկը, եթե փառաբանության, երկրպագության և գողության խնդիրը լուծված լինի իր սրտում և իր կյանքը չփոխվի և Աստվածը հաճո չլինի։ Ավելին ասեմ կամ շարունակեմ, մեր չփոխված լինելու և շատ դժվարությունների պատճառն այն է, որ մենք չենք սովորել և չենք ուզում հասկանալ երկրպագության իսկական իմաստը։ Փառաբանության, երկրպագության նպատակը մեզ բարձրացնելն է, կյանքի մարտահրավերներից ավելի բարձր։
Չեմ ասում վերանում եք անքի մարտահրավերները, այլ լցնում է մեզ փառաբանությունը, երկրպագությունը, լցնում է ուժով, աստվածային զորությունով, տալիս է մեզ խանդավառություն, դարձնում է նպատակասլաց, դարձնում է դիմացկուն, ցույց է տալիս ելքը։ Հիշում եք, ես այս մասին խոսել եմ, որ Դավիթն ասում էր, հանելուկս ինչով քնարով պիտի լուծեմ։ Երբ քո կյանքի մեջ կա անլուծելի խնդիրներ, քեզ պետք է այն քնարը, որով պիտի լուծես քո խնդիրները, որովհետև համաձայնեք ինձ հետ, մեր կյանքում շատ բաներ կա, որ ոչ ջանքանելով, ոչ շատ մտածելով կամ անգամ մեռնելով չենք կարող այդ հարցը լուծել։ Բայց փառաբանությունը կարող է լուծել այն, ինչ որ մարդու համար անհնար է։ Ուրեմն, Հայտնության 5-րդ գլխի 11-ից 13 համարներն եմ ես կարդում։ Եթե գրքեր ունեք, խնդրեմ հետևեք։ Եվ գահի կենթանիների ու երեցների շուրջ շատ հրեշտակներ տեսա ու լսեցի նրանց ձայնը, և նրանց թիվը բյուրավոր էր ու հազարավոր, այսինքն անհաշիվ, և բարձրաձայն ասում էին, արժանի է մորթված գառը ստանալու զորություն, հարստություն, իմաստություն, կարողություն, պատիվ, փառք և օրհնություն։ Ինչ էին անում? Բարձրաձայն ասում էին, և լսեցի, որ ամեն ստեղծված, որ երկնքում է ու երկրի վրա, ես ասեցի, մենք միանում ենք հրեշտակներին, ամեն ստեղծված, որ երկնքում է, հրեշտակները ստեղծված են և երկրի վրա, և երկրի տակ ու ծովում, և ամեն ինչ, որ դրանց մեջ է, ասում էին, գահի վրա նստողին և գարանը, օրհնություն, պատիվ, փառք ու զորություն, Հավիտյանս Հավիտենից, ամեն։ Երկում էին անհաշիվ հրեշտակներ, չգիտեինք միլիոններ, միլիարդներ, թե որքան, անհաշիվ, ասում է, բյուր, բյուրեր, հազար, հազարներ, և նրանց հետ միացած, երկում էին երկրի վրա բոլոր ստեղծվածները, ես ստեղծված եմ, Աստված ինձ լեզու և սիրտ է տվել, որ ես միանամ այդ երկրպագությանը, և ես շատ եմ գնահատում, որ մենք ամեն ինչ սկսում ենք երկրպագությունով, աղոթքով ու փառաբանությունով։ Եթե ինչ որ մեկի համար հասկանալի չի, ես ինչ են անում, օրինակ ինչու հնարավոր չի առանց այս բաժնի, եթե առանց այդ բաժնի լինի, մեր պաշտամունքը կլինի միակողմանի, շատ թերի, շատ պակաս, և ուղված կլինի, ոչ թե Աստծուն, այլ ուղված կլինի մեզ, իսկ մեզ համար այստեղ գլխավորն ինքն Աստված է։ Երկնքում, այո, անընդհատ փառաբանում են Հիսուսին, և ես արդեն ասեցի, թե ովքեր են այդ փառաբանողները, և ովքեր են երկրից միանում, և երբ մենք առավոտից սկսում ենք օրհնել, գոհանալ, փառաբանել, երկրպագել Աստծուն, և այն շարունակում ենք ամբողջ օրվա ընթացքում, մենք միանում ենք երկնքի փառաբանությանը։ Ժողովուրդ, նորից ուզում եմ, որ մենք հասկանանք, երբ որ դու աչքերդ բացում ես ու Աստծուն փառք ես տալիս, իմացի երկնքում միշտ կա այդ փառաբանությունը, դու արդեն միացար։ Նրանք ովքեր, չգիտեմ, այդ թվային աշխարհում հանկարծ ինչ որ մի կոճակ է սեղմում, միանում ես ինչ որ մի բանի, հասկանում եք, այո, քո մի գոհությունը, մի փառաբանությունը քեզ միացնում է երկնքի երկրպագությանը, ամեն, հարկի, անհարկի, տեղին, անտեղին, ժամանակին, ժամանակից դուրս, ասեք, փառք ես Տեր, ալելույա։
Որովհետև երկրպագությունը եւ փառաբանությունը ուղված է անմիջապես Աստծուն եւ Աստծուն ծառայել է հանդիսանում։ Ուզում եք Աստծուն ծառայել, ամենագլխավոր ծառայությունը Աստծուն երկրպագելն է նրան։ Եթե մեկը չի կարող Աստծուն սրտանց երկրպագել, նրա ծառայությունը մնացած բաներում չի կարող հաջողվել։ Միայն քո Տեր Աստծուն երկրպագի ու միայն նրան ծառայի։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Ուրեմն մենք պիտի իմանանք, որ փառաբանությունը եւ երկրպագությունը միայն եկեղեցուն որոշ օրեր անելու համար չէ, այլ դա Աստծո զավակների ամենակարևոր եւ ամենագլխավոր գործն է։ Ամեն։ Դուք ուրախ եք լսել այդ մասին։ Ես մեծ ոգևորությամբ եմ պատրաստվել, որ փոխանցեմ այս պատգամը ձեզ։ Թող Աստված բացի մեր հոգու աչքերը եւ իմանանք, որ փառաբանության եւ երկրպագության միջոցով մեր սրտերում, մեր ընտանիքներում, մեր ծառայության մեջ կյանք եւ ուրախություն է լցվում եւ կյանքի փոփոխություն է գալիս։ Գիտեք, շատ հաճախ մենք մի փոքր աղոթքի ավելի ենք շատ վստահում, քան իսկական օրհնության աղբյուրի, տևական, մշտական Աստծո հետ ներքին կապի, փառաբանության եւ երկրպագության խոսք ասել։ Երբ դու գողությունով ճանապարհ ես գնում ու մտքովդ փառք ես տալիս Աստծուն, սա երկրպագությունը։ Երբ որ դու աշխատանք ես անում ու չգիտեմ, մտմտում ես ու փառք ես տալիս Աստծուն, սա երկրպագությունը։ Երբ որ դու չգիտեմ, տան գործերով ես զբաղված եւ փառք ես տալիս Աստծուն, կամ հիշում ես մի սիրված երկխիստոնյական, երգում ես, դա փառաբանություն եւ երկրպագություն Աստծուն։ Որովհետեւ այդ ամենը սրտից է դուրս գալիս։ Այն ինչ սրտից դուրս է գալիս ու հասնում Աստծո գահին, դա գոհացնում Աստծուն։ Երբ մենք փառաբանում ենք Աստծուն, Աստված մեր մեջ, մեզ համար բացահայտում է հավատի նոր աստիճան, որովհետև մեր հավատքն աճում է, բարձրանում է երկրպագության ժամանակ։ Ասա տեսնեմ, եթե Աստծո խոսքի եւ Աստծո հետ հաղորդակցության աղոթքի միջոցով չի քո հավատն ավելանում, կարաս ասես, ուրիշ որտեղից է ավելանում, որտեղից է գալիս, կա ուրիշ աղբյուր, չկա։ Երկրպագությունը եւ փառաբանությունը մեզ միացնում է Աստծո բնավորությունը, բնավորությանը, Աստծո բարությանը, Աստծո ողորմությանը, դա այն է, որ մենք բաց երեսով նայում ենք նրա փառքին եւ կերպարանափոխվում ենք փառքից դեպի փառք։ Ուրիշ ինչի ժամանակ եւ ինչ պարագայում դու կարող ես կերպարանավորվել Աստծո կերպարանքով եւ փառքից դեպի փառք գնալ։ Այ օրինակ, եթե հիմա ես ձեզ համար կարդամ երկրորդ Կորինթացից երրորդ գլխի 18 համարը, երբ հասա տեղի ունենում, ուշադիր լսեք, շատ ուշադիր, բայց մենք բոլորս բաց երեսով Տիրոջ փառքն ինչպես հայլու մեջ տեսնելով նույն պատկերին կերպարանափոխվում ենք փառքից դեպի փառք Տիրոջ հոգու միջոցով։ Ամեն։ Երբ հասա տեղի ունենում, միայն երկրպագության ժամանակ է, եւ քիչ հետո ես կասեմ, ինչու երկրպագության ժամանակ։ Երկրպագությունը դեմ առ դեմ, բաց երեսով Տիրոջ փառքին առնչվել է եւ բաց թողել այսպիսի անփոխարինելի միակ հնարավորությունը, մեծ թերություն է եկեղեցիների համար, նաեւ մեզ անհատներիս համար։ Ալելույա։ Նաև հավատքից հավատք եւ զորությունից զորություն Ռոմացիների առաջի գլխի 17-րդ խոսքում գրված է, որովհետեւ Աստծո արդարությունը, որ հավատից է, հայտնվում է հավատի մեջ, ինչպես գրված է, թե արդարը հավատով կապրի։ Ալելույա։
Դա երկրպագության ժամանակ է տեղի ունենում, փառքից փառք, հավատքից հավատք, զորությունից զորություն։ Ուրիշ աղբյուր չկա, որ դու ստանաս դա Տիրոջից։ Սա մեծագույն խորհուրդ է, մեծ գաղտնիք է, որ Աստված մեզ հայտնում է փառաբանության և երկրպագության ընթացքում։ Ուզում եմ իմանաս, Աստվածային մեծագույն գաղտնիքները, Աստված մեզ հայտնում է իր հետ մտերիմ հաղորդակցության, այսինքն փառաբանության, երկրպագության և գողության ընթացքում։ Օրհնյալ լինի մեր Տեր Աստվածը։ Մենք երկրպագության ժամանակ ենք զգում մեր իսկական հաղթության հնարավորությունը։ Ես մի պատմություն շատ կարճ, բայց տանը լավ կլինի հատկապես այս գլուխն ամբողջությամբ, երկրորդ մնացորդած 20-րդ գլուխն ամբողջությամբ ընթերցեք։ Մի հրաշալի պատմություն կա։ Մի քանի ազգեր, հզոր ազգեր միավորվեցին, միաբանվեցին և եկան Իսրայելի վրա։ Հովսապատն էր թագավորը Հուդայի։ Եվ երբ որ Հովսապատն իմացավ, որ այս մեծ փորձության և փորձանքի առաջ է կանգնած, հավաքեց ամբողջ Իսրայելին և գրված է, որ մեծից փոքրը ընտանիքներով և երեխաներով հավաքվեցին։ Եվ Հովսապատ նրանց սովորեցրեց ու ասեց, որ պետք է Տիրոջը փառավորենք ու նրանից գոհանանք, և սովորեցրեց, գոհացեք Աստծուց, որովհետև բարի է, որովհետև նրա ողորմությունը հավիտյան է։ Եվ այդ ժամանակ գրված է, որ Տիրոջ հոգին եկավ Զաքարիայի որդի Հազիելի վրա, և նա ասաց, մի վախեցեք այդ մեծ բազմության պատճառով, քանի որ պատերազմը ձերը չի, այլ Աստծուն։ Եվ կանգնեցին Աստծո առաջ բարձր ձայնով փառավորեցին։ Հաջորդ օրը, առավոտ վաղ, գնացին կռվի դաշտ, Հովսապատը շարեց զորքը, և զորքի առջևում ում շարեց։ Գնդացրավորներին, էլում, չէ, փառաբանությունը, այո, այո, որովհետև հասկացել ես, որ այս պատերազմում հաղթությունը անհնար է հաղթել։ Կա մի գերբնական ճանապարհ, որ Աստված պիտի օրհնի, որովհետև մենակ մի քանի հզոր ազգերի առաջ պատերազմելը ուղղակի անհնար է։ Եվ հաջորդ օրը շարվեցին, և զորքի առաջին շարեց գերտացիները, որ նույն երկրպագությունն էին անում, օրհնում էին Աստծուն, փառաբանում, երգում էին, կատարում էին թագավորի հանձնարարականը, գոհացեք Տիրոջից, քանի որ բարի է, քանի որ նրա ողորմությունը հավիտյան է։ Եվ 22 համարում գրված է, երբ նրանք սկսեցին երգել ու փառաբանել, Տերը դարանակալներ հանեց նրանց վրա, և նրանք կոտորվեցին։ 3 օր դրանից հետո ավարը սկսեցին հավաքել, այնքան շատ էր, իսկ 4 օրը նորից հավաքվեցին այն հովտում, որտեղ Աստված իրենց օրհնել էր, երտվել էր փառաբանության, երկրպագության, զորության գաղտնիքը, և նորից կանգնեցին Աստծո առաջ բոլորով, և սկսեցին օրհնել Աստծուն նորից ասելով, գոհացեք Տիրոջից, որովհետև բարի է, որովհետև հավիտյան է նրա ողորմությունը։ Ժողովուրդ, ես չգիտեմ ինչու, երբ որ հարցը վերաբերվում է հոգևոր խնդիրներին, մեկը մի կասկածելի բան է ասում, մեկը, չգիտեմ, ոնց ենք վազում այն ճշմարտությունները, որ Աստված դրել է իր խոսքի մեջ, որ մենք սովորենք, ամենակարևոր սկզբունքները, դրանց շատ հաճախ անխնայինք վերաբերվում և չենք սովորում, որ իրականացնենք մեր կյանքում։ Ուրեմն, երբ մենք աղոթում ենք, երկրպագում ենք, մեր հիացմունքն ու գոհությունն ենք հայտնում մեր փրկության, մեր որդեգրության, մեր անունները երկնքում գրելու, մեզ մեր երկրպագությունը մտցնում է Տիրոջ ներկայության մեջ։ Իսկ երբ արդեն մենք մտնում ենք Տիրոջ ներկայության մեջ, արդեն կարող ենք
նրա ներկայության մեջ մեր հոգսերը, մեր կարիքները, մեր խնդիրները նրան ներկայացնել։ Ամեն, ամեն։ Սաղմոս 22-ի 3-ը, որին մենք բավականի անգամ ներկանդրադառնանք, գրված է հետևյալը. «Բայց դու սուրբ ես, ով Իսրայելի փառաբանությունների մեջ բնակվող»։ Սա մեծ հայտնություն է մարդկությանը։ Փառաբանությունների վրա բնակվող, երբ մենք աղոթում ենք եւ երկրպագում ենք, մեր գողությունն ենք հայտնում այս ամեն բանի համար, որ արդեն կարդացի, տիրոջ ներկայության մեջ ենք։ Հիմա ես ուզում եմ մի քանի կարևոր բան ասել հենց սրա հետ կապված։ Առաջի բանը, որ ես ուզում եմ ասել, փառաբանությունը, երկրպագությունը մեզ համար բացահայտում է մեր ներքին իսկական վիճակը։ Միայն փառաբանության եւ երկրպագության ժամանակ ենք հասկանում, թե մենք իրականում ով ենք։ Մատթեոս 12-րդ գլխի 34-րդ խոսքում, 34-35-ում Հիսուսն ասում էր. «Իժերի ծնունդներ, դուք ինչպես կարող եք բարի խոսել, որ չարեք, որովհետև սրտի ավելացածից է խոսում բերանը. Բարի մարդն իր սրտի բարի գանձից բարիքներ է հանում եւ չար մարդը չար գանձից չար բաներ է հանում»։ Չի կարող մարդը ներսում գողություն ունենալ եւ չարտահայտի։ Եթե դու իսկապես հասկացել ես տիրոջ ողորմության այն չափը, որ արելա քեզ, իսկապես մենք կարիք ունենք հասկանալու, թե Տերը մեզ ինչպես է փրկել եւ ինչից է փրկել։ Ժողովուրդ, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, չփոխված մարդը շատ վատն է։ Անկամ փոխված մարդը միշտ պետք է պայքարի, որ նորից չվատանա։ Իսկապես մարդը շատ վատն է առանց Աստծո։ Եվ Հիսուսն ասում էր. Եթե գանց կա, դու չես կարող։ Սիրտս բարի խոսք է բխում։ Իմ քերտված նողված է Աստծուն։ Ամեն։ Իմ լեզուն, իմ սրտի պարունակությունից է ասում։ Ասում են, ինչ որ ջրհորում է, այն էլ կլինի ջրհորից դուրս անող դույլի մեջ։ Ուրիշ բան կարող է լինի։ Բայց եթե քո սրտում կա գողություն, դու ո՞նց կարող ես պահել, նա կվառի քեզ, որովհետև գողությունը, շնորհակալությունը, օրհնությունը, փառաբանությունը, Աստծո սեփականությունն է, դա մարդուն չի պատկանում։ Մարդը միայն կարող է այն բարձրացնի առ Աստված։ Ինչ որ մեր սրտում կա, ինչ որ մեր մտքում եւ ինչ որ մեր խորհուրդներն են, ինչ որ մեր վերաբերմունքն է, արտահայտում ենք փառաբանությունով։ Եթե կանգնած բոլորը փառաբանում են, դու չգիտես ինչ անես, ուրեմն սրտումդ դատարկություն է։ Դու միթե շնորհակալ ես Աստծուց, որ կենթանի ես ու այստեղ ես, թե քեզ թվում է, որ կենթանի ես այստեղ ես, տենց էլ պետքա լինի։ Դե ո՞նց է, բոլորը կենթանի են։ Լսեք, Աստված ամեն մեկի հետ առանցին է գործում։ Մենք անհատներ ենք, մենք բոլորը չենք, Աստված մեզ անունով է կանչում։ Եթե չունենք գող սիրտ, եթե չունենք երախտագետ եւ շնորհակալ հոգի, ինչպես պիտի փառաբանենք։ Եթե չես փառաբանում եւ երկրպագում, մտածիր, թե ինչու չես կարողանում փառաբանել եւ երկրպագել ու հիանալ տիրոջով։ Պիտի իմանանք, որ մեր սիրտն ու մեր լեզուն կապված է իրար հետ, շատ ամուր կապով։ Միշտ լեզուն, շրթունքները խոսում են, բերանը խոսում է, սրտի ավելացածը։ Թող ձեր սրտում այնքան լիքը լինի գողությունը, շնորհակալությունը, որ անընդհատ բխի ու չվերջանա։ Հիսուսն ասում էր, որ մեր խոսքերը բացահայտում են մեր ներքին խորը մտքերն ու համոզմունքները։ Այդ իսկ պատճառով փառաբանությունը ցուցիչ է, ինդիկատորը մեր հոգևոր վիճակի։ Նա ով չի փառաբանում տիրոջը, ես իրան խորհուրդ եմ տալիս, սկսիր
Եվ կյանքդ կփոխվի, հայացքներդ կփոխվեն, աստվածաճանաչողությունը կփոխվի։ Ուրիշ կերպ չկա, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, ոչ մեկի աղոթքը քո վրա ազդեցություն չի թողի, եթե դու չսկսես տիրոջը օրհնել, փառաբանել, երկրպագել ու գոհանալ։ Հաջորդ բանը, որ ես ուզում եմ ասել, հետևյալն է, փառաբանությունը փոխում է մեր ճակատագիրը։ Ճակատագիր ասած բառը, այ օրինակ ռուսերենում սուդբա, հայերենում ճակատագիր, այսինքն ճակատի գրած, դրա մասին չի խոսքը։ Մեր կյանքի հետագա ընթացքը, փառաբանությունը փոխում է մեր կյանքի հետագա ընթացքը, մեր կյանքի իրադարձությունները։ Պիտի արձանագրենք, որ այս աշխարհը մեզ խիստ ատում է և մեր վրա ուժեղ ճնշում է, և ներքին տագնապներ և անհանգստությունները միշտ մեր առաջ տնում։ Դա մեր ամենօրյա պայքարն է, ամենօր մենք պայքարի մեջ ենք, ով ուզում է սեղի, դու պայքարի մեջ ես, ամենօր։ Եվ դրա համար, երբ մենք կենտրոնանում ենք այդ ճնշումների վրա, կամաց-կամաց հեռանում ենք Տեր Հիսուս Քրիստոսի մեջ մեր ունեցած ժառանգությունից, և մեր ապագան դառնում է մշուշոտ և անորոշ, բայց Սուրբ Գիրքը մեզ հորդորում է վերադառնալ մշտական փառաբանության և երկրպագության, և դարձնենք առավոտյան մեզ համար ամենակարևոր գործը։ Եթե տևական դարձնենք փառաբանությունը և երկրպագությունը, կզարմանանք մեր կյանքի դեպի լավ փոփոխությունից, կզարմանանք։ Ժողովուրդ, խնդրում եմ, փորձեք սա և կհամոզվեք, որ իսկապես ձեր կյանքը փոխվում է։ Փառաբանությունը և երկրպագությունն իրենց թևերի վրա մեզ տանում են ավելի բարձր, քան մեր դժվարություններն են։ Սկսենք ամեն օր արթնանալուց և շարունակենք օրվա ընթացքում և չենք փոշմանի։ Ուղղակի դժգոհելու փոխարեն հրճվենք և գոհանանք Տերից, և նա կտա մեզ մեր սրտի ուզածը։ Սաղմոս 37-ի 3-ից 6 համարները։ Տիրոջը հուսա և բարություն արա, որպեսի երկրի վրա բնակվես և իսկապես լիանաս, նաև տիրոջվով հրճվի և նա քեզ կտա սրտիտ փափագները։ Տիրոջը հանձնիր ճանապարհդ ու նրան վստահիր և նա կիրականացնի այն։ Ալելույա։ Մենք գալիս ենք եկեղեցի սովորելու աստվածային ճշմարտություններ, և ես ամենակարևոր ճշմարտության մասին եմ խոսում։ Երկրորդ Կորինթացիս 4-րդ գլխի 17-18 համարներն եմ կարդում, որովհետև մեր ժամանակավոր թեթևնեղությունները ամենագերազանց հավիտենական փառքի մեծության պատճառը մեզ համար, երբ ոչ թե երևացող բաների ենք նայում, այլ աներևույթներին, որովհետև երևացողները ժամանակավոր են, իսկ չերևացողները հավիտենական։ Եթե ուզում ենք, որ մեր անգամ թեթև նեղությունները դառնան մեզ համար ամենագերազանց հավիտենական փառքի մեծություն, մեծության պատճառ լինեն, պետք է երկրպագենք Տիրոջը։ Սա միակ իսկական ճանապարհն է։ Հաջորդ բանը, որի մասին ես ուզում եմ ասել, հետևյալն է. փառաբանությունը հաստատում է Աստծո իշխանությունը մեր կյանքում։ Ինչպես? Բացատրություն կա։ Մենք մեզանից հնարելու ոչ մի բանի կարիք չունենք, ամեն ինչ գրված է։ Նորից Սաղմոս 22:3. Դու բնակվում ես Իսրայելի փառաբանությունների վրա։ Ուրեմն Աստված ամենուրեք է, բայց Աստված ամեն տեղ չի դնում իր գահը։ Ասեք ամեն։ Հիսուսն ասում էր, կանգնած եմ դռանը ու թակում եմ, եթե մեկը բացի, ներս կմտնեմ ու ընթրիք կանեմ։ Իսկ եթե մեկը չբացի, դուրը չի կոտրի Աստված, քո սրտի դուրն էլ չի կոտրի, քո լեզուն էլ, չգիտեմ, ինչ-որ մեխանիզմով չի պտտացնի, որ դու փառք տաս Աստծուն, սկսի փառք տալ Աստծուն։ Երբ անում ենք այս բանը, Աստված գալիս է և իր գահն է հաստատում մեր փառաբանության վրա, իսկ որտեղ կա գահ, գահ նշանակում է
իշխանություն եւ ղեկավարություն ու թակավորություն որտեղ կա աստծո գահը այնտեղ կա աստծո իշխանությունը աստծո ղեկավարությունը եւ աստծո թակավորությունը ուզում ես աստված քո կյանքում թակավորի ուզում ես աստված քո ընտանիքում թակավորի ուզում ես աստված քո եկեղեցում թակավորի սկսի եւ շարունակի տիրոջը փառաբանել Եվ երբ որ Տերը իր գահը դրեց այդ փառաբանության վրա, ուրեմն իմացի Տերը քո կյանքը ղեկավարում է։ Ես ուզում եմ, որ Տերը իմ կյանքը ղեկավարի, իմ ընտանիքը ղեկավարի, եկեղեցին ղեկավարի, ամեն ինչ, մեր երկիրը ղեկավարի։ Աստված ամեն տեղ է։ Բայց Աստված չի կառավարում այն սրտերում, որտեղ իրեն մերժել են։ Մենք փառաբանում եւ երկրպագում ենք եւ ասում ենք. Տեր, մենք հրավիրում ենք մեր փառաբանությունով, երկրպագությունով ասում ենք. Տեր, մենք հրավիրում ենք քեզ, որ գաս եւ թակավորես մեր սրտերի, մեր կյանքերի, մեր ընտանիքների, մեր եկեղեցիների, մեր երկրի վրա։ Ամեն։ Ամեն, ամեն։ Փառք Տիրոջը։ Ռոմացիս 21-ում եւ 24-ում գրված է քանի որ մարդիկ աստուն ճանաչելով չփառավորեցին եւ չգոհացան աստուց որպես աստված դրա համար աստված նրանց սրտերի ցանկության համաձայն նրանց մատնեց պղծության որ իրենք իրենց մարմիններն անարգեն դուք հասկանում եք երբ որ մենք չենք ուզում որ աստված մեր կյանքում թակավորի Երբ որ աստուն ճանաչելով նրան վայել փառքը չենք տալիս աստված թույլ է տալիս որ մարդկանց մտքերը մթագնեն ցավոք ես հանդիպել եմ ականատես եմ եղել երբեմն լուսավոր մտքով աստուն պաշտող մարդ աստուց հեռանալուց հետո Երբ որ որոշ ժամանակ հետո հանդիպել եմ, հասկացել եմ, որ իր ուղեղը մթագնած է ընդհանրապես։ Թույլ մի տվեք, որ ձեր ուղեղը մթագնի, թող լուսավորվի Տիրոջ լույսով, Տիրոջ ներկայությունով։ Աստված մեզանից մեր դավանության պտուղն է ուզում։ Դա զոհ է մեծագույն։ Տեր, դու բարի ես, քո ողորմությունը հավիտյանը։ Դավիթը մի օր ուզեցավ հիշել այն ամենը, որ Աստված արել էր իր կյանքում ու գրեց։ Շատ են քո ողորմությունները ուզեցի հաշվել, բայց նրանք ավելի շատ են, քան որ հնարավոր կլինի հաշվել։ Եթե կարծում ես քո ամեն մի վարկյանը այդպիսի մի հրաշք չի, այո, մեր կյանքը ամեն վարկյան հրաշք է։ Եվ դրա համար չգոհանալ Տիրոջից, դա կնշանակի անարգել այն ողորմությունը, որ Աստված անում է մեր կյանքում։ Երբ ասում ենք, որ Աստված իշխում է, ղեկավարում է եւ թակավորում է, նշանակում է, որ Աստված իր վրանն է բացել իր ժողովրդի մեջ։ Մենք ուզում ենք Աստված իր վրանը բացի մեր մեջ, դրա համար կանգնում ենք ու երկրպագում ենք, կանգնում ենք ձեռքերս բարձրացնում ենք, ինչպես որ կարողանում ենք։ Ինչ որ մեկը կասի, դուք վստահ եք, որ այդքան լավ եք փառաբանում։ Ես շատ վստահ չեմ, բայց վստահ եմ մի բանում, որ ես ամբողջ սրտով նրան եմ օրհնում։ Ես հուսով եմ, որ դուք միանում եք ամբողջ սրտով։ Մեր երկրպագությունը եւ փառաբանությունը, երբ որ մենք բարձրացնում ենք, մենք նրան հրավիրում ենք մեր սրտի մեջ։ Երբ մենք հրավիրում ենք, նա ներս է մտնում եւ թակավորում է։ Եվ ոչ միայն ներս է մտնում, այլ թակավորական խնջույք է անում մեր հետ։ Երկրպագությունը, փառաբանությունը թակավորական երկնային խնջույք է մարդու սրտում։ Ամեն։ Ամեն։ Լսեք, իմ սիրելի քույրեր եղբայրներ, որ մի հարց ունեք ու չի լուծում, ու դուք մտածում եք ու մտածում, մտածում եք ու մտածում, բարձի հետ եք կռիվանում, էլ չգիտեմ ինչ եք անում, ինչ որ բան փոխվում է։
Փորձեք գոհանալ Աստծուց։ Փորձեք գոհանալ Աստծուց։ Եթե կա, տեսեք, այդքան միանշանակ տիրոջ հանձնարարությունը կա, գոհացեք Աստծուց։ Եվ նա կտա ձեր սրտի ուզածները։ Եվ մենք չէ, մտածում ենք։ Եթե մտածելով հնարավոր լիներ բան փոխել, օ Տեր իմ Աստված, չի եղել։ Մտածելով որևէ մի հարց չի լուծվել։ Լուծում տալիս է մեր բոլոր խնդիրներին ինքն Աստված։ Այո, մենք եկեղեցում ամեն բանը սկսում ենք աղոթքով, երկրպագությունով, փառաբանությունով։ Այսինքն մենք տեղ ենք պատրաստում։ Իրեն հաճելի, ցանկալի, վայել, սուրբ տեղ, որն է երկրպագությունը։ Այնպես որ գնահատեք, խնդրում եմ, անտարբեր մի կանգնեք, ես ինչ ա, ես երկը չգիտեմ, լավ երկը չգիտես, սրտումդ գոհություն կա, ասես, փառք ես Տեր։ Եթե երկը չգիտես ու չես էլ ուզում հետները երկես, սրտի պարունակությունը թող բերանդ բխի։ Տեր շնորհակալ եմ, Տեր կոհանում եմ, Տեր փառք եմ տալիս քեզ։ Դրա համար ասում եմ, հատուկ երաշտական գիտելիք չի երկրպագությունը, հատուկ երաշտություն, երկ կամ չգիտեմ, համերգ չի երկրպագությունը։ Երկրպագությունը սրտից բարձրացած գողության, օրհնության, մեծարանքի խոսքերն են, որ մենք ուղում ենք Աստծուն։ Այո, դա կարող ենք նաև երաշտության միջոցով անել։ Այո, դա լավ է ստացվում երգի միջոցով անելը։ Այո, դա հրաշալի է, բայց դա ամենը չի, որովհետև մենք շաբաթը մեկ անգամ եւ հետո շաբաթվա մեջ երկրորդ անգամ հավաքվում ենք եկեղեցում, մեր մնացած օրը առանց երկրպագություն ո՞նց կարող ենք մենք ապրել։ Օրը սկսեք երկրպագությունով։ Օգտվելով առիթից ասեմ, ամեն առավոտ մենք ժամը 10-ին սկսում ենք աղոթքը, մինչև 11-ին կգանք այստեղ ներքևի դահլիճում։ Մի բաց թողեք այդ հնարավորությունը։ Գիտեք, Հիսուս սովորեցրեց, որ հոգին միշտ հակառակ է մարմնին և մարմինը հոգուն։ Ասում էր, աղոթք արեք, որ փորձության մեջ չմտնեք, որովհետև հոգին հոժար է, մարմինը տկար։ Ձեր մարմինը միշտ իր տկարությունը ցույց է տալու։ Մի քիչ էլ քնի, դե մի կիրակի է եւ այլը։ Գիտես, ինձ պետք չի, որ քեզ այդ թեմայով քարոզեմ, որովհետև դու այդ թեմայով ինձ շատ լավ կքարոզես։ Այո, այո, որովհետև բոլորիս մարմինները նույն հողից են եւ տկար են, հոգին ասում է՝ «Արա», մարմինն ասում է՝ «Կանեմ ու չի անում»։ Ասեք, որ հասկանում եք ինչ եմ խոսում։ Ուրեմն Սուրբ գիրքը նաև մեզ սովորեցնում է, հոգով գնացեք եւ մարմնի ցանկությունը պիտի չկատարեք։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Մեր փառաբանությամբ, երկրպագությամբ մենք նրան ենք հանձնում մեր կյանքերի, ընտանիքների, եկեղեցիների վրա իշխելու իրավունքը։ Ամեն։ Ես որ երկրպագում եմ նրան, ասում եմ, Տեր իշխի, դա է նշանակում, Տեր իշխի, թագավորի։ Ովքեր նրան չեն երկրպագում և չեն փառաբանում, դա նշանակում է, որ նրանք իրենց կյանքի առաջնորդությունը նրան չեն տալիս։ Կամ դա, կամ դու փառաբանում ես եւ երկրպագում ես եւ նրա նա նստած է քո փառաբանությունների վրա հաստատած գահին եւ տիրում է քո կյանքին, կամ չես փառաբանում, չկա գահ, չկա Աստված եւ չկա Աստվածային ղեկավարություն։ Ես ուզում եմ, որ լինի Աստու փառաբանությունը իմ կյանքում, իմ ընտանիքում։ Հաջորդ բանը, փառաբանությունն ամրացնում է իմ հաղորդակցությունը Աստծո հետ։ Այսօրվա պատգամը, որ դու լսում ես, ոչ մի օգուտ չի տա քեզ, եթե դու
չսկսես իսկական աղոթքը, երկրպագությունը, փառաբանությունը, գիր առես քո կյանքում, քեզ օգուտ չի տա։ Էս ինչ է, հերթական էլի մի բան ասավ էլի, ով իմանա ճիշտ է թե չէ։ Փորձելը շատ հանգիստ է, սկսի աղոթել, սկսի երկրպագել, դժգոհելու կողանա, դժգոհելու փոխարեն, տրտընջալու փոխարեն, գոհացի Աստծո։ Գիտենք արդեն մի բան հաստատ, որ դժգոհելը, մտածելը, մտախոր լինելը ոչ մի օգուտ չի տալու։ Դա արդեն հաստատ գիտենք։ Բայց եթե անգամ անհավատենք ու վստահ չգիտենք, որ սա 100% անոց արդյունք ունի, փորձի ու իմացի։ Շանս կա։ Ասեմ, շանսը 100% անոցը, որովհետև այն ինչ որ Աստված իր խոսքի մեջ է մեզ փոխանցում։ Աստծո խոսքի մեջ անգամ ստվեր ու շուկ չկա։ 100% անոց ճշմարտությունը։ Փորձեք ու տեսեք։ Աչքներդ բացելուց մի հատ լավ, ես դեմ չեմ ոչ ձեր վայելքին, ոչ սուրճին, ոչ չգիտեմ ոչ մի բանին։ Փառք տալով Աստծուն խմի սուրճդ, սենց ասեմ։ Աստուց գոհանալով նայի կողքինիդ ու փառք տուր։ Դա երկրպագությունը։ Իմ սիրելի քույրեր եղբայրներ, ես իմ փորձից ասեմ, որ ուշադրություն դարձրեք, ամենահարմար ժամանակը առավոտյան ժամանակն է, աղոթքի և երկրպագության համար։ Մի փոքր, սկսեք 5 րոպեից, շուտ արթնացի, այդ 5 րոպեն, 10 րոպեն աշխարհ չի քանդի։ Ուղղակի մեր մարմինը միշտ սովորացրել այլ, որ մի հատ էլ շուրջ 10 գլուխդ բարձին հակառակ կողմով դնես, գոնե մի րոպե, գիտես, ոչինչ էլ չի լինի, եւ եթե չդնես, լավ բան կլինի։ Սկսեք, եւ դա ձեր կյանքում փոփոխություն կբերի։ Հավատացեք, դուք ինքներդ կհամոզվեք, որովհետև ուրիշ ճանապարհ չկա Աստվածային փառքին, Աստծու գահին առնչվելու, եթե ոչ երկրպագությունն ու փառաբանությունը, որի վրա իջնում Աստծու գահը։ Դու ուրիշ ոչ մի ճանապարհով չես կարող երկինք հասնել, եթե ոչ փառաբանությամբ ու երկրպագությամբ, որովհետև երբ որ երկինքը փառաբանում է եւ դու միանում ես, դու արդեն երկնքում ես, կպել ես Աստծո սրտին։ Այո, Եր իսկական երկրպագության համար քեզ ոչ երկրորդ մարդ է պետք, ոչ երաշտություն է պետք, ոչ իհարկե նրանք չեն խանգարվի, բայց դու առանց նրանց էլ կարող ես Տիրոջը երկրպագել։ Դու կարող ես քո գողությունը հայտնել նրան։ Ուղղակի օրհնեք Աստծուն, գոհացեք նրանից։ Գոհանալու անհաշիվ պատճառներ ունենք։ Ամենամեծ պատճառը դա այն է, որ մեզ սիրելու պատճառով Հիսուս մեռել է մեզ համար։ Նայեք ձեր շուրջը, եթե 1-2 դժվարություն ունեք, բայց կա նաև անհաշիվ շնորհակալություն հայտնելու պատճառ։ Երեխաներդ առողջ, 4 բոլորդ պտտվում են, այնքան առողջ են, որ չես հասցնում իրանց կերակրել, միշտ ուզում են, ու հանկարծ սառնարանում պակասություն կա։ Այդ երեխաների առողջությունը, իրանց ներկայությունը, քեզ չի ուրախացնում, որ նայես իրանց ու փառք տաս Աստծուն։ Սառնարանը քեզ դժգոհացնում է։ Քո երեխաներն ավելի կարևոր են, քան քո սառնարանը։ Հասկանում ենք, այո, պետքա, որ երեխաներին ապահովություն լինի, բայց դժգոհելով ապահովություն կլինի, գոհացեք Աստծուց։ Եվ Աստված կտա ձեր սրտի ուզածը, եթե դուք չարությամբ չեք խնդրում, ասում եք չունեք, որովհետև չեք խնդրում, խնդրում եք չեք առնում, որովհետև չարաչար եք խնդրում, բայց եթե դուք երեխայի համար հաց ես խնդրում, դա չարաչար խնդրել չի, բայց եթե ծույլ ես ու ուզում ես չաշխատես ու խնդրես երկնքից իջնի, չի իջնի, դու էլ սոված կմնաս երեխաներդ էլ։ Ջանասեր եղի, աշխատասեր եղի, աշխատի, ապահովի։ Հասկանում եք ինչի մասին ենք խոսում։ Ամեն, փառք Տիրոջը։ Երկրպագությունը պիտի շարունակենք օրվա ընթացքում, աշխատանքի ժամանակ, հանգստի ժամանակ,
ճամփորդության ժամանակ լրությամբ բարձրաձայն ով է ասել որ լրությամբ առանց խոսքի չի կարելի երկրպագել Աստծուն ով է ասել չկա այդպիսի բան քո սիրտը եթե գող ամեն կերպ կարտահայտես անգամ լրությամբ քո գողությունը կբարձրացնես առ Աստված գիտեք շատ եմ ափսոսում գիտեք ժամանակի այդ թանկ պահեր ակնթարթերը չեն կարողանում ըստ արժանավին գնահատել ես ասել եմ էլի կասեմ Երանի Աստված ինձ իմաստություն տար այն երկրպագությունը որ իմ տիկինը ժամանակին իմ կողքի սենյակում առավոտները ես առանցին ինքը առանցին եթե Աստված ինձ իմաստություն տար այն ժամանակ որոշ մասեր ցայնագրեի Տեր իմ Աստված այնքան եմ ափսոսում որ դա չեմ արել Մեկ երկու պատարիկներ կա որ ես տանը իր այդ աղոթքի այդ մի մեկ խոհանոցում ճաշա եփում մի կողմից Աստուծո փառք տալիս ես չգիտեմ աչքերը փակա բացա մտածում եի ես այդ սկզբի ժամանակ մտածում եի դու այդ ճաշի մեջ աղ բան գցում ես կարողա շատ գցես չգիտեմ ինչ զբաղված ես բայց չէ չէ այդ մարդը եւ մեկն էլ Որվա վերջում աշխատանքից տան թորների հոգսից դուրս է այդ բանի ճոճանակի վրա նստած եւ աչքերը փակ երկնքում է իսկապես երկնքում է Աստուն է փառք տալիս Այնտեղ նվագող չկա բարձրուցած էր ճիշտ ու սխալ մի ակորդ վերև մի նոտացած էր չկա կար Աստված եւ կար ինքը դուք չեք կարող իհարկե կարող եք եւ Աստված մեր երաշտական հմտություններին չի նայում լավ կլինի որ եկեղեցու ամեն արածը երաշտական հմտություններն էլ տեղը լինեն բայց դա չի Աստծո համար գլխավորը գլխավորն էն է թե ինչ սրտով ենք մենք Աստծո առաջ կանգնել դու միշտ կարող ես անել դա դու միշտ կարող ես երբ մենք երկրպագում ենք Տիրոջը այդ ժամանակ հասկանում ենք որ մենք խիստ ճահմանափակ մեղավոր մահկանացու մարդիկ ենք եւ այդ ժամանակ հիշում ենք այն շնորհքը որ Աստված փրկել է մեզ որ իր որդիներն է դարձրել մեզ հավիտենական կյանք է տվել մեզ մեր անունները գրել է երկնքում մի օր երբ որ ես գնամ երկինք ինձ չեն հարցնելու դու ով ես որովհետեւ իմ անունը այնտեղ գրված է եւ դրա համար չգոհանալ Աստծուց Լավ ինչ ուզենք, կրակ ուզենք Աստծոս մեզ համար։ Այո, կյանքը դժվարություններ ունի եւ այս կյանքը մարդկանց ցավ տալու մեծ արհեստավարժություն ունի։ Այստեղ կասկած չկա։ Բայց այս ամենի մեջ ամենից բարձր, ամենից վեր կա Աստված։ Եվ ասում է՝ «Գոհացի Տիրոջից, եւ նա քեզ վեր կբարձրացնի այդ ամեն ինչից եւ կտա սրտիդ ուզածը»։ Եվ չօգտվել այս հնարավորությունից ճիշտ չի լինի։ Եվ այդ ժամանակ ավելի լավ ենք հասկանում, որ այս ամենը մենք չենք վաստակել։ Դա Աստծո շնորհն է, Աստծո ողորմությունն է, Աստծո բարությունն է, Աստծո հավատարմությունն է մեզ շնորել։ Այդ ժամանակ հասկանում ենք, որ որքան էլ փառաբանենք, երկրպակենք արածի դիմաց, միևնույն է քիչ է լինելու մենք չենք կարող Տիրոջ արած բարերարությունների համար հավասար արժանի երկրպագություն ու փառաբանություն ու գողություն բարձրացնենք որովհետև դրանք շատ են եթե դու ամբողջ կյանքդ տայր չէիր կարող փրկություն ունենալ եւ հիմա ձրիաբար Աստված տվել այդ փրկությունը դե ասա որքան կողանանք որ արժանի լինի մեր ամեն վարքյանը գոհանանք հոբի գրքի մեջ կարդում ենք 42-րդ գլխի 2-րդ համարը եւ 5-6 համարը հոբը եւ երբ այս ամենը հասկացավ ասաց գիտեմ որ ամեն բան կարող ես Քո մտադրություններից ոչ մեկը խափանել չի լինի։ Ականջի լսելով էի լսել քո մասին,
բայց իմ աչքերս տեսնում են քեզ, այդ պատճառով նվաստանում եմ եւ զղջում հողի եւ մոխրի վրա։ Դրանից հետո 10 համարում կարդում ենք. Տերը գերությունից ազատեց հոբին իր բարեկամների համար աղոթք անելիս։ Երբ իր բարեկամների համար աղոթք անելիս, նաև Տերը հոբի բոլոր ունեցածը կրկնապատկեց։ Այդպես Տերը հոբի վերջն առաջվանից ավելի օրհնեց, եւ հոբը ծերացավ եւ օրերից կշտացած մեռավ։ Ուրիշ ճանապարհ չկա։ Երբ որ գոհանում ես Աստծուց ու հիշում ես մեկին, որի համար պետք է աղոթք անես, աղոթք արա։ Աստված գնահատում է դա։ Հոբը ընկերների համար էր աղոթք անում։ Եվ այդ ժամանակ Տերը նրա գերությունը դարձրեց։ Երկրպագություն ու փառաբանությամբ մեզ Աստված վերականգնում է, եւ որքան զգում ենք մեր պակասությունը ու տկարությունը, այնքան բացվում է մեզ համար նրա շնորհքի եւ ողորմության խորությունները, ավելի շատ կարճում ենք նրանից այդ ժամանակ։ Երկրպագության ժամանակը կարոտը զորանում մեր մեջ Աստծո նկատմամբ։ Հասկանում ենք, ասում եմ, ճաշակեցեք ու տեսեք, որ Տերը քաղցր է։ Դու երբ կարող ես նրան ճաշակել, եթե ոչ երես հանդիպելուց։ Երբ կարող ես նրան երես հանդիպես, եթե ոչ երկրպագության փառաբանության ժամանակ։ Ամեն, Տերը մեզ իմաստություն տա։ Պողոս Եփեսացիս առաջի գլխի 11-12 համարներում գրում է. Նրանով է, որ մենք ժառանգեցինք մեզ վիճակված բաժինը, որ մենք գովասանք լինենք նրա փառքի համար, որ նախապես մեր հայրը դրել է Հիսուս Քրիստոսի վրա։ Աստված սահմանել է, որ մենք նրա փառքի գովասանքը լինենք։ Լսեք, եթե դուք ինչ-որ մի բան եք առնում, օրինակ, եթե հարթուկ եք առնում, հո, բան չունեք, պատրանք չունեք, որ հիմա կմտնեք ինտերնետ, ու այնտեղ ինչ-որ բան կտեսնեք, հարթուկն առնում եք շոր հարթուկելու համար, այդպես է թե ոչ։ Հիմա, եթե գրված է հարթուկ, ուրեմն դու գիտեք, եթե մեր վրա գրված է նրա փառքի գովասանքը լինելու համար, ինչ հասկանանք, ինչ ուզում եք հասկացեք, բայց միևնույնը, նրա փառքի գովասանքը լինելու համար, ես մեծ պատվի եմ արժանացել, որ դառնամ Աստծո փառքի գովասանքը լինելու այդ վիճակին, ու չգնահատել ու փառք չտալ Աստծուն։ Իսկ ինչ կլինի, եթե մենք չփառաբանենք, չերկրպակենք, գիտեք, քարերը կաղաղակեն։ Իսկ ես չեմ ուզում, որ քարն ինձանից ավելի շնորհակալ լինի Աստծուց։ Քարը չի փրկվելու, քարը երկնքում չի լինելու, քարը թափանցիկ ոսկե փողոցներում ման չի գալու, քարը Աստծո փառքը չի տեսնելու, իսկ ինձ համար սա խոստում է։ Երկրպագությունը բարձրացնում է մեզ դեպի Աստծո գահը։ Եբրայցիս 13:15 համարները։ Ուրեմն, եկեք նրա մոտ գնանք, որովհետև այստեղ մնայուն քաղաք չունենք, այլ գալիք քաղաքն ենք փնտրում, ուստի նրա միջոցով ամեն ժամանակ Աստծո գովաբանության զոհ մատուցենք, այսինքն նրա անունը սիրով դավանող շրթունքների պտուղ։ Ալելույա։ Ուստի, քանի որ մեր հույսը երկնքում է, ժողովուրդ, եթե մեր ամբողջ հույսը էստեղ է, գալիս ենք եկեղեցի, հավատացյալ ենք, գալիս ենք նրա համար, որ էստեղ Աստված մեզ ինչ-որ բան տա,
Աստված իհարկե տալիս է, բայց եթե մեր հույսն է դա, ուրեմն մենք դժբախտ մարդիկ ենք։ Իմ հույսը երկնքում է։ Որովհետև ես հենց այսօր կարող եմ մեռնել։ Ուզում եմ իմանաս, որ դու էլ կարող ես։ Շանսը շատ մեծ է բոլորիս։ Քանի կամ ես պիտի գոհանամ, բայց աչքս այնտեղ է։ Աչքս այնտեղ է։ Դրա համար, քանի որ մենք այստեղ մնայուն քաղաք չունենք եւ գալիք ունենք փնտրում։ Ուրեմն նրա միջոցով ամեն ժամանակ Աստուն գողության զոհ մատուցենք, այսինքն նրա անունը սիրով դավանող շրթունքների պտուղ։ Նրա անունը սիրով դավանող շրթունքների պտուղ։ Նրա անունը սիրով դավանող շրթունքների պտուղ։ Սիրով արեք, սիրով, ծանրություն չի։ Երբ որ ձեր երեխուն գրկում եք եւ նրան սիրում եք եւ քաղցր խոսքեր եք ասում, կյանքս, հրեշտակս, չգիտեմ, ծիծեռնակս, այլ ինչ, դուք սիրով եք անում դա։ Ավելի մեծ սիրով արեք Աստուն, որովհետեւ նրանից է եւ քո կյանքը, եւ այն քաղցրի կյանքը, որին գրկում ես ամենաքաղցր խոսքերն ես ասում։ Սիրով դավանող, սիրով դավանող, սիրով դավանող։ Ես սիրով պիտի դավանեմ, որքան Աստված ինձ կյանք տա, ես հենց դրանով պիտի զբաղվեմ։ Հալելույա։ Ահա նրա մոտ գնացողների ամբրնազբոս երկրպագության ու փառաբանության մի կարճ տեսարան։ Հայտնություն 19-րդ գլխի առաջի խոսքից մի քանի համար պիտի կարդամ։ Եվ այս բաներից հետո, ինչպես մեծաթիվ մի բազմության բարձր ձայն լսեցի երկնքում, որ ասում էր. «Ալելույա, փրկություն, փառք, պատիվ, զորություն, մեր Տեր Աստծուն»։ Սա կարող ես անգիր սովորել ասել, թող դառնա քո սեփականը։ «Փրկություն, փառք, պատիվ, զորություն, մեր Տեր Աստծուն»։ Եվ երկրորդ անգամ ասացին. «Ալելույա»։ Ալելույա նշանակում է փառք տվեք Աստծուն։ Փառք տվեք Աստծուն։ Գիտեք, ես շատ զարմացա Երուսաղեմում, Իսրայելում, որ մարդկանց խանութում ամենտեղ լսում էի, ասում էին «Ալելույա»։ Ես այնքան էի ուրախանում, ասում։ Հետո հասկացա, ոնց որ մենք ասում ենք փառք Աստծո, որ հարցնում են, ոնց ես, դե փառք Աստծո, ու գնում ենք։ Ոչ մեկը չի մտածում, որ սրա մեջ առանձնահատուկ ինչ-որ բան կա, բայց շատ առանձնահատուկ բան կա։ Այո, փառք Աստծո։ Ինձ որ հարցնում են, ոնց ես, ես երբեք չեմ ասում լավ կամ վատ, ասում եմ փառք Աստծո, որովհետև այդ հարցնելու ժամանակ երբեմն լինում եմ շատ վատ, բայց փառք Աստծո։ Ամեն։ Վայ, գիտես, ո՞տես ցավում ա, չէ՞, ամձե չգիտա։ Բան փոխվում ա, փառք դուր ասում կփոխվի։ Ալելույա։ Եվ երկրորդ անգամ ասացին «Ալելույա»։ Եվ 24 երեցները ընկան եւ երկրպակեցին Աստծուն, որ նստած էր գահին, եւ ասացին «Ամեն, ալելույա»։ Եվ գահից մի ձայն եկավ ասելով. «Օրհնեցեք մեր Աստծուն, ով նրա բոլոր ծառաներ եւ նրանից վախեցողներ, փոքրեր եւ մեծեր»։ Եվ ես լսեցի մի ձայն, ինչպես շատ ջրերի ձայն, սաստիկ որոտմունքի ձայն, որ ասում էր «Ալելույա», որովհետև ամենակալ Տեր Աստված թագավորեց, ուրախանանք, ցնցանք և փառք տանք նրան։ Գիտեք ովքեր էին նրանք։ Այն բազմությունը բոլոր դարերի և ժամանակների սուրբերն են։ Ես նրանց մեջ եմ լինելու, որովհետև այստեղ ես սկսել եմ, միացել եմ, մինչև մի օր կտեղափոխվեմ այնտեղ։ Ամեն։ Կլայվ Լուիս այս մասին գրում է. «Այդ ժամանակ առանց որևէ կասկածի կասեք, երբ հայտնվեք այնտեղ, վերջապես սա այն է, ինչի համար ես ստեղծվել եմ»։